Այս այգին, որ հիմնում ենք, կոնկրետ թշնամին, ադրբեջանցիները մեզանից այն հեռուի սարի վրա են։ Հիմա մոտավորապես կոնկրետ այս հատվածում եկել են մոտիկացե մի համարյա կիլոմետր առաջ են եկել։ Ստեղից ուղիղ գծով երևի մի 6-700 մետր է։ Մեր այդ ապահով փշալարը, որ անցնում է, մի 700 մետր է կոնկրետ ստեղից հեռու, ուղիղ գծով։ Փշալարը, հա։ Մարդիկ կան իրանց համար ապահով է, չգիտեմ։ Ինձ համար ամենաապահովը այն էր, որ մեր զինվորները, մեր ինձանից շատ հայրենասեր ու հերոս տղեկ, սաղ կյանքները կանգնել են այդ պոստում, կտոր-կտոր, ստեղից, ընդեղից, մի խոսքով ամրոց են սարքել, դիրք են սարքել։ Հիմա այդ դիրքերը տվել ենք ադրբեջանցիներին ու հույսներս դրել ենք փշալարի վրա։ Դե ցանկապատ մեր մոտ չկա, Կիրանցում կա, հա։ Կիրանցիները բախտավոր երջանիկ մարդիկ են, որ իրանք ցանկապատ ունեն, մենք մերը փշալար է։